Ծածում փոքր և թվով ույժ ընդ հոգու սահմանյալ Եվ թեպետ փոքր ածու ենք և թվով շատ սահմանափակ և զորությամբ տկար և շատ անգամ նվաճված օտար թագավորությունների կողմից, սակայն նաև մեր մեջ շատ սխրագործություններ են կատարվել գրավոր հիշատակության արժանի։ Ահա խորենացու այս դիպուկ բնորոշումն է, որ անշեղ գծի նման պիտի անցներ մեր հետագա ողջ դարերի միջով ու հասներ մինչև մեր օրերը։ Նախորդ ֆիլմում մենք պատմեցինք, թե ինչպես ջնջվեց հայոց թագավորությունը։ Ողջ արքունական ունեցվածքը և պետական գանձարանը Պարսկաստան տարվեցին։ Արքունական տարածքները, կալվածներն ու ագարակները բռնագրավվեցին, ու Հայաստան ժամանեց Պարսից մարզպանը։ Եվ ահա 438 և 439 թվականներին ընդամենը 6 ամսվա տարբերությամբ իրենց մահկանացուն են կնքում խորենացու երկու սուրբ ուսուցիչները՝ Սահակ Պարթև և Մեսրոպ Մաշտոց։ Մաշտոցի դիակի համար վեճ է բռնկվում հայոց իշխանների մեջ, ուր հաղթում է մարզպան Վահան Ամատունին, որ և վիթխարի թափորի ուղեկցությամբ աճյունը տեղափոխում է իր հայրենի Օշական ավանը և ամփոփում այստեղ, Այրարատ աշխարհի սրտում։ Ահա թե ինչպես է նկարագրում Լեոն։ Գերեզմանը փակվեց, և այն օրից Օշականի հողը պահում է իր մեջ Սուրբ Մեսրոպին։ 1500 տարի է ահա, ինչ մեզ հետ է Մեսրոպը։ Մեսրոպը ամեն տեղ, միշտ Մեսրոպը։ Եվ բնական է, որ նման պայմաններում հայ ժողովրդին պիտի պատեր լքումն ու հուսահատությունը։ Նա իրեն բացարձակապես որբ էր զգում։ Ողբամս քեզ հայոց աշխարհ, ողբամս քեզ հանուրց հյուսիսականած վեհագույն, զիբարձավ թագավոր և քահանա, խորհրդական և ուսուցող, վրդովեցավ խաղաղություն, արմատացավ անկարգություն։ Եվ իսկապես, զարմանալի է այն խանդավառությունը, որով իր հրճվանքն է արտահայտում մեր միամիտ պատմիչը, թե վերջապես ավարտին հասավ Արշակունիների ատելի թագավորությունը ու եկավ նախարարների իշխանությունը։ Իսկ թե ինչ էր բերելու նախարարների այդ իշխանությունը, կտեսնենք ստորև։ Այս ամենը սկիզբն էր միայն։ Պարսից Հասկերտ արքան վճռել էր շարունակել սկսածը։ Պետք էր բացարձակ զրոյի հասցնել մրցակից Բյուզանդիայի օրըստօրե աճող ազդեցությունը արևելքում։ Ողջ իրանական աշխարհակալության մեջ պիտի իշխեր մեկ կրոն ու մեկ հավատք, և իհարկե դա զրադաշտական դենն էր։ Շուտով Հայաստան է հասնում Պարսից արքայի նամակը, ուր առայժմ մեղմորեն առաջարկվում էր հայ ժողովրդին հրաժարվել քրիստոնեական հավատքից ու հոգեպես միանալ Իրանին։ Հավաքվում է հայոց ժողովը, նախարարներ, իշխաններ, ժամանակի մարզպան Վասակ Սյունեցու, սպարապետ Վարդան Մամիկոնյանի գլխավորությամբ։ Հայաստանի տարբեր կողմերից ժամանում են բարձրաստիճան ու անվանի հոգևորականներ։ Ժողովում հատկապես ակտիվ էր հոգևորականությունը, որն անապաղ ապստամբության խուժն էր բորբոքում ռազմիկ տարրերի և ժողովրդի մեջ։ Ապստամբությունն իսկապես հասունացել էր, թեև նշենք, որ հայերը մինչ այդ համազգային ապստամբության որևէ փորձ չունեին։
Եվ անվանել սա համազգային նույնպես դժվար է։ Շարժմանը չէին մասնակցում հարավային Հայաստանի նախարարները չնչին բացառությամբ և բյուզանդական կողմի իշխանները։ Ժողովը մի ավելի խիստ ոճով նամակ պատրաստեց, որն էլ անհապաղ ուղարկվեց Պարսկաստան։ Պարսից պաշտոնյաները մոգերի ուղեկցությամբ անցան գործի, քանդելով քրիստոնեական սրբավայրերը և դրանց տեղում ատրուշաններ կանգնեցնելով։ Հայոց նախարարները կանչվեցին Պարսկաստան, ուր նրանց բռնի դավանափոխություն պարտադրվեց։ Ահա և առաջին նահատակները հոգևորականության շարքերից։ Եվ նախարարները դիմում են կեղծ ուրացության։ Վերջապես նախարարները կարողանում են վերադառնալ Հայաստան ու սկսել ապստամբությունը։ Եվ շատ կարճ ժամանակ էր պետք, որպեսզի փառաբանյալ նախարարների իշխանությունը ի ցույց դներ իր բոլոր վատթար կողմերը։ Առանց այն էլ սուղ ապստամբությունը հենց իր ակունքում մասնատվեց։ Հանդես եկան նոր չեզոքներ, տատանվողներ, վախեցողներ, սակայն հիմնական խմբերը երկուսն էին՝ Վասակ Սյունու և Վարդան Մամիկոնյանի կողմնակիցները։ Մասնատումն արտահայտվեց նաև տոհմերի մեջ, և ահա Մամիկոնյանների մեջ տեսնում ենք Վասակյան իշխանների, իսկ Վասակյանց մեջ տեսնում ենք Մամիկոնյան իշխանների։ Այսպես ասած, հայրը որդու դեմ, եղբայրը եղբոր։ Պարսկական մի վիթխարի բանակ, ըստ մեր պատմիչների թվով մոտ 200,000 շարժվեց դեպի Հայաստան։ Այդ բանակին ընդառաջ էին շարժվում այսպես կոչված ուրացող նախարարների Վասակյանց գնդերը, որ և սահմանի վրա միացան Պարսից բանակին։ Հայոց բանակն Աշխարհազորի հետ միասին մոտ 60,000 էր, ուր մեծ թիվ էին կազմում ռամիկները, հոգևորականները, նույնիսկ կանայք։ Հիսուսի 451 թվականի մայիս ամսին հայոց սահմանային արտազգավառում Տղմուտ գետի ափին Ավարայր գյուղի մոտ տեղի է ունենում մի արյունալի ճակատամարտ, որ պատմիչների ջանքերով նշանավորագույնը եղավ հայոց բոլոր ճակատամարտերի մեջ։ Մարտը սկսվեց վաղ առավոտյան։ Երկու կողմերը միաժամանակ իրար վրա հարձակվեցին։ Սկզբում հայերը որոշակի հաջողություն ունեցան, սակայն շուտով իրեն ցույց տվեց Պարսից թվական գերազանցությունը։ Երեկոյան կողմ հայոց շարքերը սասանվեցին։ Արդեն զոհվել էին նախարարներից շատերը, և բանակի մեջ իրական լքում առաջացրեց սպարապետի մահը։ Վարդանը ընկավ։ Հայերը սկսեցին նահանջել, պարսիկները հետապնդել։ Օրը մթնեց ու մարտը կանգ առավ, և հայ զորքը ցրվեց լեռներում։ Ու թեև պարսիկները փաստացի հաղթել էին, սակայն այդ հաղթանակը խիստ ճնշող տպավորություն թողեց Տիզբոնի արքունիքում։ Այդ կռվում պարսիկները 3 անգամ ավելի զոհ էին տվել, քան հայերը։ Եվ ամենակարևորը, ապստամբությունը չէր մարել։ Այն խիստ հարվածված, թուլացած վիճակում տարածվել էր ողջ Հայաստանով մեկ, հետզհետե ուժեր հավաքելով նոր թափով պորտքալու համար։ Ապստամբությունն ամրանում էր լեռներում ու ժայռերում, ամրոցներում ու անտառապատ վայրերում։ Այստեղից անսպասելի հարձակումներ գործում թշնամու բանակների վրա, կտրում պարենավորումը։ Արագորեն այլափոխվելով, այն ստանում էր մեր երկրին այնքան բնորոշ լեռնային մանր պատերազմի կերպարանք, որ հյուծում և հուսալքում էր տարածում հակառակորդի շարքերում։
Եվս մի կարևոր հանգամանք։ Կռիվները կերպափոխվում էին նաև իրենց նպատակի հարցում։ Դրանք սկսում էին ձերբազատվել կրոնական վարակույրից եւ ստանում հարկահանության դեմ պայքարի, ապա նաև ազգային ազատագրական պատերազմի բնույթ։ Այսպիսի վիճակում պատերազմը շարունակվեց ավելի քան 30 տարի եւ ամենուր հայոց սուրը հաղթական էր։ Հազարավոր մարտերից բերենք մեկի փայլուն օրինակը։ Այսա Մասիսի մեծ վիհն է, որի ստորոտում գտնվում է պատմական Ակորի գյուղը։ Պարսկական 7000-անոց մի բանակ փորձում էր անցնել Արաքսը։ Նրա դեմ Ակորի գյուղում գտնվում էր հայոց 400 հոգուց բաղկացած մի հեծյալ ջոկատ պատանի Վասակ Մամիկոնյանի հրամանատարությամբ։ Սկզբում հայերը սկսում են նահանջել վիհով վեր, պարսիկներին ստիպելով հետապնդել դեպի դժվարամատույց վայրերը։ Ապա շրջվում են եւ այնպիսի թափով են հարձակվում, որ ջարդ ու փշուր են անում պարսից բանակը։ Կռվում սպանվում են պարսից մարզպանը եւ մի շարք մեծամեծներ։ Հիսուսի 482 թվական, դարձյալ սահմանային արտազգավառ, դարձյալ մայիս եւ նույն դաշտավայրը։ Պարսկական վիթխարի բանակի դեմ կանգնած է հայոց փոքր բանակը, որի հրամանատարն է երիտասարդ Վահան Մամիկոնյանը։ Գրեթե բոլոր իշխանները 451 թվականին ավարայրում ընկածների զավակներն ու ազգականներն են։ Դարձյալ մարտը սկսվում է վաղ առավոտյան։ Օրվա կեսին պարսկական բանակը ջարդ ու փշուր է լինում ու խուճապահար ցրվում ամեն կողմ։ Հայերը հետապնդում են։ Շուտով լուր է հասնում, որ Միջին Ասիայում հեպթաղների դեմ մղած մի մեծ ճակատամարտում անհայտ կորել է Պերոզ արքան։ Եվ պարսից բոլոր զորքերը արագորեն հեռանում են Հայաստանից։ 484 թվական։ Սահմանային նվարսակ բնակավայրում կնքվում է հայ-պարսկական պայմանադրությունը, ուր պարսից նոր գահակալ Վաղարշը ընդունում է հայոց բոլոր պահանջները։ Հայաստանում վերջնականապես հաստատվում է մարզպանական իշխանությունը։ Եվ որպես կանոն, մարզպանները նշանակվում են միայն հայ նախարարներից։ Հայաստանը վայելում է լիակատար ներքին ինքնավարության բարիքները։ Այսօր այդ փայլուն ժամանակների գեղեցիկ վկաներն են այնպիսի շքեղագույն կառույցներ, ինչպիսիք են Հռիփսիմեի տաճարը, Մաստարայի Սուրբ Հովանեսը եւ այլ բազումք։ 7-րդ դարում կառուցվեց Զվարթնոց անգերազանցելի տաճարը։ Մի հետաքրքիր սովորույթ կար մարզպանական Հայաստանում։ Չնայած երկրի մայրաքաղաքը Դվինն էր, սակայն հայոց կենտրոն էր համարվում մարզպանի որևէ տոհմական տիրույթ։ Ուստի մայրաքաղաքը ամեն մարզպանի հետ փոխվում էր մի այլ վայր։ Արուչ, Ավան։ Սա ժամանակի հայոց մարզպան Գրիգոր Մամիկոնյանի պալատական համալիրն է։ Դղյակի պարիսպներն են, իսկ սա գլխավոր մուտքն է։ Սա էլ պալատի գահանից դահլիճն է։
ուր տեղի էին ունենում խորհրդակցություններ, նախարարական ժողովներ, լուծվում էին դատական ու պատերազմի հարցեր։ Արուջն այդ ժամանակներում համարվում էր մայրաքաղաք։ Եվ բնականաբար այստեղ պիտի լիներ շքեղաշուք հոգևոր կենտրոն։ Արուջի գմբեթավոր բազիլիկն է, հզորագույն մի կառույց, որ ժամանակի հզորության խոշոր վկայություններից մեկն է։ Արագածոտն, Թալին։ Արուջից հետո այդ պայմանական մայրաքաղաքը տեղափոխվում է այստեղ, կամսարականների տիրույթը, ուր պալատական համալիրի կազմում կառուցվում է վիթխարի այս եկեղեցին շքեղ որմնանկարներով։ Իսկ այս գողտրիկ կառույցը հենց իրենց կամսարական իշխանների տոհմական եկեղեցին է, նույն համալիրի կազմում։ Ահա, այսպիսի ժամանակ էր հայոց պատմության մարզպանական շրջանը։ Սակայն այս ամեն ծաղկումը չէր նշանակում մեկ ինքնուրույն պետության առկայություն։ Երկիրն անընդհատ զգում էր իրեն ճզմված բյուզանդական սալի և պարսկական կռանի միջև։ Հայերը կտրականապես հրաժարվում էին Քաղկեդոնի ժողովի որոշումներից, արևելյան միաբնակ եկեղեցիների հետ կազմելով մի հզոր գաղափարական ճակատ։ Եվ պարսկական ու բյուզանդական աշխարհակալությունների քաղաքականությանը խիստ բնորոշ է մեզ հասած մորիկ կայսեր մի նամակը, ուղղված Պարսից արքային։ Հայ ժողովուրդը պահում է մի ավանդություն։ Իբր մորիկ Մավրիկիոս կայսրը, հայության ոխերիմ թշնամիներից մեկը, ծագումով հայ է, Պարտիսպանի որդի Օշական գյուղից։ Նույնիսկ ցույց են տալիս նրա մոր հուշակոթողը։ Ահա այն։ Ահա թե ինչ է գրում կայսրը Բյուզանդիո արքային Պարսից։ Մի խոտոր ու անհնազանդ ազգ կա մեր միջև, որ շարունակ պղտորում է մեզ, բայց եկ ես իմը ժողովեմ ու գումարեմ Թրակիայում, և դու քոնը ժողովիր տեղափոխիր արևելք, քանի որ եթե մեռնեն, թշնամիք կմեռնեն, և եթե սպանեն, թշնամիների կսպանեն, և մենք կապրենք խաղաղությամբ, բայց եթե դրանք իրենց երկրի մեջ մնացին, մեզ հանգիստ չի լինի։ Բնականաբար, Պարսիկը համաձայն էր։ Ահա բյուզանդական քաղաքականության մերկ երեսը, որն ապրեց ուղիղ 1000 տարի և ժառանգվեց հաջորդներին։ Ահա այս ժամանակներն են, որ սկիզբ դրեցին հայոց արտագաղթ երևույթին։ Այսպիսով, բյուզանդական նրբահյուս խարդավանքներին հայերը պատասխանում են հզոր գաղափարական պայքարով, օգնության կանչելով ողջ արևելյան միաբնակ եկեղեցիները։ Պարսկական նվաճողականությանը հայերը պատասխանում են ոչ պակաս կոպիտ ուժով, օգնության կանչելով կովկասյան ցեղերին, հատկապես հոներին։ Եվ անմիջապես հետևում է սպասված արդյունքը։ Հանելով դիմակները, քրիստոնյա Բյուզանդիան և զրադաշտական Պարսկաստանը նետվում են մի ամեհի գոտեմարտի մեջ Հայաստանի հողի վրա և Հայաստանի համար։ Աշխարհի պատմությանը սա հայտնի է Հիսնամյա պատերազմ անունով։ Եվ այս երկուսը ճիքերի այնպիսի գերլարումով էին մարտնչում միմյանց դեմ, որ պատերազմի ավարտին վերջնականապես ուժասպառ էին եղել, դառնալով արդեն հոշոտված զոհ նորահայտ ու ահեղ մի ուժի առջև, որ կոչվում է իսլամ։ Մինչդեռ աշխարհակործան այս կուպարի մեջ
Փոքրիկ Հայաստանը կարողացել էր հասնել ռազմատնտեսական զգալի վերելքի, որն ապահովեց նրա գոյությունը հաջորդ դարերում իսլամի միջով մինչև մի նոր անկախ թագավորության հաստատում։